Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Անտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք ազգային ժողովրդավարական բևեռ շարժման խորհրդի անդամ պարոն Գարեգին Չուկազյանի հետ։ Ողջույն եմ պարոն Չուկազյան։ Բարև ձեզ։ Վաղուց չենք զրուցել, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու տաղավարում։ Շնորհակալ եմ։ Եվ ես եմ շատ շնորհակալ, որ դուք ընդունել եք հրավերը։ Պարոն Չուկազյան, իմ առաջին հարցս ես այս երկու օրը մյուս հյուրերին եմ ուղղում ներող եղեք կրկնվելու համար, բայց անպայման ուզում եմ տարբեր կարծիքներ, քանի որ հարցը իսկապես հուզում է եւ ոչ միայն ինձ, կարծում եմ հասարակությունը այս մասին, հասարակությանը եւս ուզում է եւ չգիտենք դա լավ է թե վատ, որ նման հարցեր են մեզ ուզում։ Ինչի մասին է խոսքը։ Մենք հիշում ենք, որ Նիկոլ Փաշինյանը օրեր առաջ ասաց, որ կադրային ճգնաժամ կա, քաղց կա, կադրերի պակաս կա երկրում։ Հետո նա ավելացրեց, որ պետապարատը այսպես զրո դասարան իջեցրեց, հիշում եք, անկարողության մասին, անգրագիտության մասին, այսպես ելույթ ունեցավ, եւ հիմա կարծեմ 3 առաջ օրը ազգային ժողովի ամբիոնից շատ էմոցիոնալ եւ այսպես ժեստիկուլացիայով ելույթներ ունեցավ, որը ժողովրդին համար անհասկանալի է ինչ է ուզում այդ ամենով ներսի հանրությանը, Հայաստանի հանրությանը ասել Նիկոլ Փաշինյանը եւ հաշվի առնելով իր ֆիգուրի նշանակությունը, որ նա վարչապետն է Հայաստանի, մենք բոլորս գիտակցում ենք, որ ամբողջ աշխարհի, ասենք Հայաստանի հետ գոնե առնչություն ունեցող երկրների եւ ղեկավարները եւ մամուլը եւս հետեւում են այս ամեն ինչին եւ լսում են այս ամենը։ Եթե նաեւ հաշվի առնել, որ նա գիտակցում է դա, ինչ է նա ասում աշխարհին, կառավարման համակարգը զրոյական վիճակում է, ինքը այդպիսի էմոցիոնալ վիճակում է, ինչ հասկանանք մենք եւ ինչ են հասկանում, այսպես ասած, մեզ հետ աշխատող խաղացողները արտաքին։ Հետաքրքիր հարց է, որովհետեւ ոչ միայն ձեզ է դա հետաքրքիր, կամ հայաստանցիներին եւ հայերին, ես վերջերս դրսից տարբեր օտարերկրյա ծանոթներից ստանում եմ կադրերը, ինձ ասում են, այս ինչպես հասկանալ էլ այդ շարժու ձևը։ Դրա մի հատ թուրքական առած կա, մենք իհարկե թուրքերի նկատմամբ մեր ատելությունը խանգարում է հասկանալ, որ թուրքերը 600 տարի կայսրություն ունեցած ժողովուրդ են եւ հենց այնպես չէին կարող կայսրություն ունենալ, այսինքն թշնամուց պետք է կարողանալ սովորել։ Այդ առածը ասում է, երբ որ ծաղրածուն մտնում է պալատ, թագավոր չի դառնում, բայց պալատը վերածվում է կրկեսի։ Դա թուրքական առած է։ Հիմա մենք ունենք այդ վիճակը Հայաստանում եւ այն 30 տարվա աղճատված քաղաքական պատկերացումների հետևանքը, որը մենք այսօր վայելում ենք որպես սննկացած կարելի ասել պետություն, ուժեղացնում է եւ փաստորեն Նիկոլ Փաշինյանը հենց դրանով է զբաղված, ուժեղացնում է մեր մեջ դարերով ձևավորված Թումանյանի խոսքերով ասած կկվի բարդույթը, հա, այսինքն կեղծ համոզմունքների պատկերացումը, որ դու քեզից ոչինչ չես ներկայացնում։ Դու ոչ մի ամբիցիա, ոչ մի հավակնություն քաղաքական չպիտի ունենաս առհասարակ։ Դու ընդամենը կարող ես զիջել եւ այդ ներարկվում է, ակտիվորեն ներարկվում է այսօր Նիկոլի կողմից ժողովրդին, որ դուք ոչինչի քաղաքական արժանի չեք եւ այդ վասալի ինչ ինքնիշխանություն, ինչ անկախություն եւ այլն։ Պետք է միայն տալ, որ ընդամենը խաղաղություն լինի, փրկվենք, հա, եւ այս սա է, որ հիմա կատարվում է, եթե երկու խոսքով ասենք։ Այսինքն մտածված, սա կարծում եք մտածված ծրագիր է։ Ես կարծում եմ, որ այն ուժերը, ովքեր բերել են Նիկոլին իշխանություն եւ սատարում են իր իշխանությանը, այսօր դրսի ուժերը ես նկատի ունեմ, եւ նաեւ ներսի տարբեր շարասյուններ 5-րդ, որոնք գոյություն ունեն Հայաստանում, հենց այդ նպատակն էլ հետապնդում են։ Այսօր հասկանալի է, որ իր վարած քաղաքականությունը հստակորեն պրոթուրանական, պրոթուրքական քաղաքականություն է, ուստի ես կարծում եմ, որ հենց այն ուժերը, ովքեր սատարում են այդ Թուրան պրոյեկտին, հենց այդպիսի խնդիր են առաջ դրել, հոգեբանորեն կոտրելու հայ ժողովրդի քաղաքական որևիցե հավակնություն, որպեսզի հայ ժողովուրդը
առասարակ հավակնություններ չունեն։ Եվ ապացուցել, որ երկիրը չկայացած Այո, որ երկիր է։ ինքը չկայացած երկիր է, չկայացած ժողովուրդ է, ինքը չի կարող հավակնել քաղաքական ինչ-որ անսպասելի քայլերի, աննախադեպ ինչ-որ նախաձեռնությունների եւ Ավելին գուցե պետականություն չունենա։ Խոսքը հենց դրա մասին է, ես որ ասում եմ ինքնիշխանություն, հենց դա նկատի ունեմ, այսինքն ինքնիշխանությունից այս հողը տակից գնում է, էլի, այսինքն հոգեբանորեն ստեղծում են այդպիսի վիճակ։ Դրա վտանգավորության աստիճանը գուցե վտանգավոր չի, հա, լավ, սենց նայում են, ասում են, դե հիմա էս էլ էս ձևի վարչապետ է։ Այս երկրում էլ այսպիսի վարչապետ է։ Ով որ հասկանում է, թե ինքն ինչ է իրենց ներկայացնում ինքնիշխանությունը, իսկ ինքնիշխանությունը ինքը հենվում է որոշակի օրենքների վրա, ինքը հենվում է օրենքն էլ ածանցյալ է ժողովրդավարության, ըստ ժողովրդավարության պատկերացման ածանցյալ է իրավունքից, բայց իրավունքն էլ ինքնին այսպես հիմք չի, ինքն էլ ածանցյալ է արժանապատվությունից։ Եթե չկա արժանապատվություն, մնացած ամեն ինչը փլուզվում է։ Այսինքն խոսքը հենց դրա մասին է, որ այսօր խփվում է այսպես նշանը, թիրախը հենց արժանապատվությունն է։ Լավ, հիմա դայում ենք տեսնենք սրա որպես շարունակություն, տեսնենք Գյումրիում ինչ տեղի ունեցավ, ինչու, այսպես հանկարծակի անցում չէր, արդյոք կամ ես եմ ուզում ձեզ հարցնեմ, այն ինչ տեղի ունեցավ Գյումրիում, այն ինչ մենք երեկ լսեցինք նոր քաղաքապետի ուրեմն շուրթերից կամ իր ելույթից հասկացանք, ինչ ուղղություն է վերցրել Գյումրին, ինչ կատարվեց Գյումրիում եւ արդյոք սա ինչ որ աղերս ունի ընդհանուր այս տրամաբանության մեջ, թե չէ Գյումրին իր դարդով տապակվող քաղաք է այժմ։ Այսպես ասած, փորձում են պառակտել մեր փաստորեն ինքնությունը մեր ազգին, հենց այդպես առանձին։ Այ արցախցիները դա առանձին մի երևույթ են, գյումրեցիները առանձին երևույթ են, պետք է ամեն ինչ այսպես առանձին Սյունիքն էլ հեսա երևի կհասնի դրան, հա, երևի։ Հետո արդեն Երևանի առանձին թաղերը եւ այլն։ Ընդհանուր դեգրադացիան, ընդհանուր այդ քայքայումն ու պառակտումը դա միասնական տրամաբանություն է եւ բնականաբար եթե այս արատավոր շրջանը կործանարար արատավոր շրջանը, որը տանում է դեպի, այսպես ասած, լրիվ ոչ միայն պետականության, ինչպես դուք ասացիք, վերացման, այլև ինքնության վտանգվածության, որովհետեւ մենք այսօր այդ առանձին քննարկելը ամեն ինչ հանգեցնում է, որ չկա միասնական ինչ-որ ինքնություն, որը վտանգված է։ Այս հարցը մենք մոռանում ենք, անցնում ենք, սկսում ենք առանձին քննարկել, ասենք, արցախցիների սոցիալական հարցեր, Գյումրիի սոցիալական հարցեր եւ այլն։ Կամ Մեղրի սոցիալական հարցեր, հակադրելով դա Երևանի բնակիչների շահերին, հա, այսպես իրար հակադրելով, այսպես բաժան անելով կառավարել այդ ամեն ինչը։ Կամ եթե Գյումրիի քաղաքապետը, ջլատել ուժերը։ Եթե Գյումրիի քաղաքապետը ասում է, այո, ես ասենք տեսնում եմ, որ Ռուսաստանի հետ, Ռուսաստանի կազմ, չգիտեմ, Բելարուս եւ այլն։ Գյումրին առանձին պետք է գնա մտնի Ռուսաստանի կազմ, թե դա ամբողջ Հայաստանին է վերաբերում։ Նախ տեղից սկսենք, հետո, հա, որպեսզի դիտարկենք այդ նույն տրամաբանության մեջ, ինչը դուք նշեցիք։ Այստեղ նույն տրամաբանությունն է գործում, այդ կկվի հոգեբանության, որ ես ասում եմ, հա, որ դու քեզնից ոչինչ չես ներկայացնում, դրա համար պիտի հանձնվես, մեկը հանձնվում է աջ, մյուսը հանձնվում է ձախ, մեկը հյուսիս, մյուսը հարավ, մյուսը արևելք, արևմուտք, այդպես հանձնվելու հոգեբանությունն է ստեղծում, որը աղճատված քաղաքական պատկերացումների հետևանք է այս կեղծ էլիտայի, որը Հայաստանում ձևավորվել է այս 30 տարիների Ոնց թույլ չտանք դրա խորացմանը կամ ոնց կարելի է դրան դիմակայել։ Ուրեմն տեսեք, առասարակ այն դեգրադացիան, որի մասին խոսում ենք Հայաստանում, դա ինչ որ մենակ յուրահատուկ հայկական երևույթ չի։ Այդ դեգրադացիան կարելի է դիտել ամբողջ աշխարհով մեկ։ 4 բոլորը։ Դա քաղաքակրթական ընդհանուր դեգրադացիայի խնդիր է, որում մենք ապրում ենք, եւ խնդիրը ոնց որ կլիմայական փոփոխությունը, չէ, աշխարհի։ Դա մի ինչ որ ժողովրդի կամ մի ազգի լուծելու խնդիր չի։ Դա այսպես հավաքական ջանքերի խնդիր է համադրելու։
Այդ իմաստով քաղաքակրթական այդ խնդիրները, որ մենք հիմա ականատես ենք լինում նաև հենց բուն արևմուտքում, չէ, հակասությունները արևմուտքի ներսում, Միացյալ Նահանգների ներսում, դա ինչ որ տարօրինակ երևույթ թվում է։ Գուցե առողջացման ճանապարհ է։ Խնդիրը այն է, որ ճգնաժամը կարող է դառնալ առողջացման ճանապարհ, եթե դու պատկերացնում ես, թե ինչպես պիտի դրանից դուրս գաս եւ այն դասերը, որը առել ես քո այդ հիվանդությունը ձեռք բերելուց, որ հասկանաս ըստ դրա քայլեր ձեռնարկես։ Այդ իմաստով խնդիրը, որը դրված մենք այսօր մեր վրա զգում ենք, դա ոչ միայն ազգային խնդիր է, այլև քաղաքակրթական խնդիր է, որտեղ այն հակասությունները, որ խորացել են համաշխարհային, մի մասը մեր մասով մենք տերն ենք այդ մեր մասի այդ խնդիրների, բայց այդ խնդիրը շատ ավելի մեծ է եւ այստեղ ուսուսի տալու խնդիր կա այն ուժերի հետ, որոնք որ փորձում են այդ քաղաքակրթական ճգնաժամից դուրս գալ եւ հիմքեր ստեղծել նոր քաղաքակրթության համար։ Այդ իմաստով ես ուզում եմ ասել, որ մենք մեր պատմության ընթացքում մի քանի անգամ այդպիսի ճգնաժամեր տեսել ենք քաղաքակրթական։ Սա սովորական ինչ որ մի տնտեսական ճգնաժամի հետևանք չի, սա ամբողջական համակարգային ճգնաժամ է, թե հոգեբանական, թե տնտեսական, թե մնացած բոլոր առումներով։ Մարդկությունը այդպիսի փուլի մեջ է գտնվում։ Եվ այդտեղ պետք է հասկանալ, թե դու առհասարակ ինչ քաղաքակրթության մաս ես քեզ զգում, որտեվ հիմա մենք ամեն տեսակ հայեր տեսնում ենք, չէ՞, հիմա տեսնում ենք ամեն ծակ ու ծուկերից դուրս եկած, այսպես ասած, տեսակներ, որոնք նայում ես զարմանում ես, ասում ես բլոգեր է, հա, ինչ որ հայտնվել ու խոսում է, այսինքն մի 5 տարի առաջ հնարավոր չէ, որ այս մարդը ամբիոն ունենար, լսող ունենար, բայց հանկարծ պարզվում է, որ իր վայրահաճությամբ, հա, գարշահոտություն տարածելով կարող է հանդիսական ունենալ եւ այդ մասսայական հանդիսական, այսինքն հիվանդության վիճակը շատ ավելի լուրջ է, քան մենք պատկերացնում ենք։ Դրա համար այն ինչպես որ մենք ենք պատկերացնում, դա այն ուժերը, որոնք որ փորձում են մարդկայնության հիմքի, արժեքների հիմքի վրա, այսօր աշխարհում մենակ մենք չենք, որ արժեքների մասին կարող ենք մտածել, ուրիշ երկրներում էլ կան դրանք։ Այդ ուժերի հետ փորձել համագործակցության մեջ մտնել եւ փորձել կանգնեցնել այն աղետալի ընթացքը, որը թե մեր շուրջն է տեղի ունենում, թե Հայաստանի ներսում։ Եվ այդ իմաստով, եթե ինչ-որ որոշ ուժեր, տվյալ դեպքում, ասենք դուք հիմա Գյումրի նոր քաղաքապետին նկատի ունեք, ինչ-որ լույս է տեսնում հյուսիսում, հա, այդ դեպքում պետք է հարց տալ, ասենք, մի հատ մենք մեծ հարց տանք։ Իսկապես այդտեղ լույս է բացվել հյուսիսից, հա, ինչ-որ լույս է երևում այնտեղ։ Մի հատ նայեք ինչ է կատարվում Ռուսաստանում հիմա։ Տեսեք այդ երգը, որ տարածվեց, չէ՞, այդ բաշկիրական երգը, որը հիմա մեծ գլխավոր միլիոնավոր հիթերով տարածվում է։ Տեսեք ինչ ռեակցիա է առաջացրել, ասենք Ռուսաստանում, չէ՞։ Այսինքն Ռուսաստանի ռուսական հակասությունները, որոնք կան, որ իրենց խնդիրներն են, հա։ Այդպիսի խնդիրներ տեսնելուց հետո, որ մտածում ես այդ երկիրը վաղը կկարողանա դիմանալ այդ ներքին երկպառակություններին թուրքալեզու ժողովուրդների հետ, որը գոյություն ունի արդեն արտահայտման մասսայական մշակույթի մեջ եւ այլն։ Դու դրանից հետո կոչ ես անում սեփական ժողովրդին, որ մենք միանանք այդ քաոսին, որը որ մոտալուտ քաոս է երևում հյուսիսում։ Մենք մտնենք այդտեղ ինչ անենք։ Մենք մեր քաոսը նախ փորձենք հասկանալ ինչ ենք անելու, հետո ուրիշի քաոսներին խառնվենք։ Այս մարդիկ եթե փնտրում են այդ կկուի նման նայում են աջ ձախ, թե որտեղից պետք է իրանց հովանավոր առաջանա, այդ լուծում չի, ոչ այդ հովանավորները կան այսօր, չկան այդ հովանավորները, անգամ իրանց ժողովուրդները զգում են, որ իրանք Ռուսաստանի ժողովուրդները չունեն այդ հովանավորը։ Դու մտնում ես այնտեղ ինչ անես։ Դա սովետական միությունը չի այլևս, որ փափագում ես գոյություն չունի այդպիսի իմպերիա այլևս, չկա այդպիսի գաղափարախոսություն, որի տակ դու կարողանաս քո տեղը գտնես, քո ինքնությունը հայկական, ասենք խորհրդային տարիների հայկական ինքնությունը ինչ որ ձևով տեղավորվել էր, չէ, ինչ որ իմունիային համակարգ է հայ ժողովուրդը ձեռք բերել խորհրդային համակարգի մեջ գոյատևելու ազգային։ Հիմա դու գնում ես այնտեղ որպես ինչ, որպես Մարգարիտա Սիմոնյան դառնաս, ինչ ես դառնալու այնտեղ Ռուսաստանում այսօր։
Դուք ասում եք միավորել ուժերը, եթե ես ճիշտ հասկացա, ոչ միայն ներքին ուժերի մասին եք խոսում, դրա մասին առանց ենք խոսում, այլ արտաքին։ Խնդիր ունենք։ Հիմա նետում ենք հայացք։ Ուժերը կարող են միավորել երկրները, որոնք ունեն ընդհանուր շահեր, ընդհանուր վտանգ, ընդհանուր Եվ ընդհանուր քաղաքակրթական արժեքներ։ Հիմա ես ձեզ եմ խնդրում, եթե ասում եք, ուրեմն մտածել եք այդ մասին, եթե մտածել եք, կիսվեք մեզ հետ։ Նետում ենք հայացք եւ տեսնում ենք, ում հետ կարող է Հայաստանը ուժերը միավորել, կամ ով կգա Հայաստանի հետ իր ուժերը ավելացնելու Հայաստանով։ Այո։ Տեսեք, ես խոսեցի, որ քաղաքակրթական լրջագույն փոփոխությունների մեջ են գտնում ամբողջ մոլորակը եւ նոր ժամանակներ առասարակ, որ վերջի մի քանի 100 տարին, որ որոշակի իներցիա է առաջացել, հա, մոդեռնի այս տարիներին, հայ ժողովուրդը կարողացավ նորանալ, ինչ-որ ժամանակակից ազգ դառնալ, բայց ամենալուրջ փոփոխությունները, որ տեղի են ունենում, դրանք ոչ թե մոդեռնի ներսում են տեղի ունենում, այս դարաշրջանի հերթական ինչ-որ փոփոխությունն է, այլ սա ավելի խոշոր փոփոխություն է, որը կապված է, կարելի ասել, երկրորդ միջնադարի հայտնվելու հետ ամբողջ աշխարհում։ Պատահական չի, որ պահպանողական ուժերի վերադարձը, որը մենք նկատում ենք արևմուտքում, մենք մինչև այդ տեսել էինք պահպանողական ուժերի վերադարձը, ասենք, իսլամական երկրներում, չէ՞, բայց ոչ ոք չէր կարող երևակայել, որ պահպանողական ուժերը կարող են հայտնվել նաև իշխանության արևմուտքում։ Եվ սա միայն Միացյալ Նահանգներին չի վերաբերում, մենք սա նկատում ենք նաև արևմտյան Եվրոպայում, արևելյան Եվրոպայում։ Ահա ուրեմն պետք է փորձել հասկանալ այդ խոշոր փոփոխությունը կլիմայական, որը տեղի է ունենում։ Եվ այդ բնականաբար այդ դեպքում դու պիտի հասկանաս, թե որոնք են այդ ուժերը, որոնք են այդ արժեքները, որը հիման վրա փորձում են այդ աղետը, որը որ աղետալի իրադարձությունները, որոնք սպառնում են մարդկությանը, լինի դա պատերազմների տեսքով, լինի դա հիվանդությունների տեսքով, լինի դա արհեստական բանականության վտանգների տեսքով, հա, դրա առջև առնելու ինչ նոր ուժեր, ինչ նոր ձևեր կան, եւ այդ դեպքում արդեն քո ուշադրությունը ոչ միայն գանվում է, ասենք, Տրամպի հայտարարությունների վրա կամ Նիկոլ Փաշինյանի հերթական, ասենք, ծաղրածույության վրա, որը ինքը անում է Հայաստանում, այլ ավելի լուրջ բաների վրա է սկսում ուշադրություն դարձնել, թե ովքեր են կանգնած, ասենք, Տրամպի թիկունքին, ենթադրենք, ինչ խմբեր են, ինչ ուժեր են, արդյոք այդ նույն ուժերն էին, որոնք իրեն բերեցին իշխանության 16 թվականին, թե դրանք այն ուժերը, որոնք դեմոկրատների հետ էին, հիմա անցել են, ասենք, իր կողմը։ Եվ այդ դեպքում տեսնում ես այդ ուժերին, տեսնում ես, որ կան իսկապես տարբեր ծրագրեր, տարբեր լուրջ մարդիկ, որոնք որ խոսում են ժամանակի խնդիրների մասին։ Հիմա մեր համար դա մի քիչ տարօրինակ է, որ հանկարծ, ասենք, այդ քրիստոնեական աճ հայացքների մարդիկ սկսել են իշխանության գալ Միացյալ Նահանգներում, բայց տեսեք, որ պետք է հասկանալ, էլի, մենք ինչ լեզվով պիտի խոսենք այդ մարդկանց հետ, ինչ, որտեվ իրենք նայում են Հայաստանին որպես, այսպես ասած, պոստսովետական երկիր, անաստված երկիր, որտեղ ոչ մի արժիքներ արդեն չեն գործում, որտեղ այդ տենց հանցագործները կարող են նորից իշխանության գալ, հա, կամ ծաղրածուները կարող են իշխանության գալ, հա, օխլոկրատիայի հիման վրա, եւ իրենք մեր փոխարեն, մեր հարցերը մտածում են, որ մի օր իրենք պետք է լուծեն առանց մեր հետ խորհրդակցելու, որովհետեւ չկա էլիտա, որը կարողանա Հայաստանի անունից բանակցել Հայաստանի շահերը։ Այսինքն մանդատային ի վերջո մանդատային կառավարում ստեղծել Հայաստանում, ինչ որ պայմաններում, որը դեռ չկա, բայց վաղը կարող է ստեղծվի, որովհետեւ Հայաստանում չկա այն էլիտան, որը կարող է այդ լեզվով խոսի, որը ժամանակակից լեզվ է։ Եվ նորից այդ հարցը մանդատը, եթե ինչ որ մեկը մանդատային գոն է լինի, դա այդտեղ պետք է հենց մանդատ ով հավակնում է այդ մանդատին, նա պետք է շահ ունենա։ Այո, Ձեր կարծիքով ով է շահ, ոչ միայն շահել պիտի ունենա, նաև պիտի այդ լեզվով խոսես, չէ, որ իր համար բայց դա եղավ մանդատ, մենք խոսում ենք ուժերի միավորման հավասարի։ Ես դրա մասին եմ խոսում, որպեսզի քեզ հետ խոսեն հավասարի, դու
որոշակի նպատակներ, խնդիրներ լուծող հանրություն պիտի լինես։ Եթե դու նպատակներ, խնդիրներ չունես որպես հանրություն, կապ չունի դու հայ ես, թուրք ես, ադրբեջանցի ես, եթե խնդիրներ չունես, նպատակներ, ծրագրեր չունես, որը որոշակիորեն կապվում է համաշխարհային նոր, այսպես ասած, ծրագրերի հետ, այդ դեպքում քեզ հետ ոչ ոք չի էլ մանդատների մրցակցություն է դառնում, հա, Հայաստանի վրա։ Այո, պատկերացնում եք, հենց այդպես է, մենք հիմա այդ վիճակում ենք, այո, որ պետք է հասկացվի, թե որ մանդատի տակ ես, այսինքն ռուսական մանդատն է, թե թուրքական մանդատն է, թե արևմտյան մանդատն է, որովհետև դու ծրագիր պատկերացում նոր ժամանակների վերաբերյալ չունես, անելիքներ չունես այս տարածաշրջանում, բացի քո սեփական շահերի ու խնդիրների մասին խոսելը, ընդհանուր շահերի պատկերացում անգամ չունես, ընդհանրապես խոսում ես քո ինչ-որ խաչմերուկ լինելու մասին, որտեղ այսպես համաշխարհային հակադրությունների պատերազմի վտանգի աճի ժամանակ անընդհատ ասենք մի հատ սպիտակ դրոշ ես բարձրացրել, որ մարդիկ չեն հասկանում դու ում կողմից ես։ Դու արձանագրեք ինչ որ մի բան քեզնից ներկայացնում ես, որից արժեք ներկայացնում ես։ Ինչ է քո ասածը, ինչ ես առաջարկում բացի տնտեսական ճանապարհ լինելուց, հա։ Ծանր բան է։ Կոստան Զարյանը ասում էր Արարատ լեռը ոչ մի տնտեսական արժեք չունի։ Բայց Արարատը դա մեր գոյության ճանապարհն է եւ խորհրդանիշն է, որտեղ դա բարձր արժեքների տանող ճանապարհ է։ Եթե մենք այդքանը չենք հասկանում, որ այսօր աշխարհում արժեքները շատ կարևոր են դառնալու եւ արժեքներից չենք խոսում, այլ խոսում ենք ընդհանրապես, որ մեր հերոսը դա հարկ վճարողն է, ասենք, հա, որ Արարատ լեռը կարելի է փոխարինել Արագած լեռով, մոռանալով, որ Արարատ լեռան վրա, ասենք, ջրհեղեղ ա եղել եւ մարդկության փրկության սիմվոլն է եւ այլն։ Երբ որ այդ ամեն ինչը մեր համար արժեք չունի եւ մեր համար միակ իրականը այն որտեղ խաց այնտեղ կաց հասկացողությունն է, այդ դեպքում դու քեզ ոչ ոք քեզ չի բանակցի քո իրավունքները։ Դուք տանում եք դեպի ամենածայրահեղ նկարագրությունը։ Ես նկատի ունեմ, այո, որովհետեւ երբ որ արտակարգ իրավիճակի գնացող աշխարհ ունենք, այդպիսի այդ անկման մեջ, որպեսզի դու սարսափներից ազատվես, որը քեզ կաշկանդում է եւ քո կամքը, այսպես ասած, կատվածահար է անում, դու նախ պիտի հատակին նայես։ Այդ հատակին նայելու համարձակություն ունես, դու այդ սարսափներից կկուի, կազատվես ու կունենաս սեփական հավակնությունները ու կխոսես այդ հավակնություններից որպես ինքնիշխան, որտեղ ինքնիշխանության հիմքում միայն արժեքներն ու արժանապատվությունն է, առանց դրա չի կարող ինքնիշխանություն լինել։ Վերադառնանք, մենք ասում էինք լավ այս իրավիճակից ինչպես կարելի է դուրս գալ կամ ինչպես դիմակայել, դուք ասացիք դիմակայելու հետ են գալիս նույն այդ մեր զրույցին, դուք ասացիք միավորում ենք ուժերը, նախ ինքնիշխան ենք դառնում, այսինքն նախ մեր արժանապատվությանը վնասող որևիցե բան չենք ընդունում, ոչ ենք ասում դրան, հետո այդ ոչից հետո նայում ես արդեն շուրջդ, թե ով կա, որը որ կարող է քո շահերը ունենալ եւ քո արժեքները ունենալ։ Բայց մենք այս պահին չենք նայում դա, մենք խոսում էինք 3, դուք նշեցիք այդ 3 մանդատի հավակնորդներ Հայաստանի հանդեպ Ռուսաստանը, Արևմուտքը եւ տվյալ դեպքում Թուրքիան, որը Ադրբեջանի միջոցով իր հարցերն է լուծում, եւ այստեղ դուք ասում եք, որ անգամ Հայաստանը չի որոշում, չի ընտրում որ այստեղ հասկանում եք ես ասացի որ նախ պետք է արժանապատվության ու արժեքների ճանապարհով գնաս որ գտնես թե դու ում հետ խոսես որովհետև եթե ինչ որ մեկը քո արժանապատվությունը չի հարգում ու դրա հետ դու մտնում ես բանակցությունների մեջ կապ չունի դա փոքր թե մեծ բանակցություններ են արդյունքում դու կկվի վիճակում ես հայտնվելու Ռուսաստանը հարգում է Իհարկե չի հարգում։ Թուրքիան, Ադրբեջանը։ Մենք ամենօրյա տերորի վիճակում ենք գտնվում, երբ որ քեզ ամեն օր նորանոր պայմաններ են առաջադրում, չէ՞։ Նիկոլն էլ համոզում է մեզ, որ իբրև թե դա խաղաղության համաձայնագիր է, չէ՞, բայց իրականում որտեղ խաղաղության համաձայնագրի հոտ էլ չի գալիս։ Իրենք հստակ ասում են, որ այս ընդամենը այս պայմանագիր համաձայնագիրը, որը դուք ստորագրեք հիմքա, որպեսզի մենք սկսենք ձեր հետ բանակցել, այն մյուս հարցերի շուրջ, որը վերաբերում է նրան, որ դուք ագրեսիա եք արել, որտեղ դուք
այս պայմանագրով, այս համաձայնագրով օրինականությունը ընդունելու եք այն ամեն ինչ որ տեղի ունեցել միջև հիմա, դες 20 թվականից միջև հիմա, այդ ընդունում եք, որ դա օրինական է, դրանից հետո ձեր հետ սկսում ենք խոսել նոր խնդիրների մասին, օրինակի խնդրի մասին, որ դուք մեր երկրի ագրեսիա եք ենթարկել ու պիտի փոխհատուցում վճարեք եւ այդ փոխհատուցման դիմաց պիտի ընդունեք նաեւ ադրբեջանցիներին, որոնց Հայաստանից դուրս են եկել, հետո այդ ադրբեջանցիները պիտի դառնան պարլամենտի անդամներ, հետո պիտի օրենքներ ընդունվեն Ադրբեջանին երկրորդ լեզու լինելու եւ այլն։ Այս ամեն ինչը, այսինքն այդ ճանապարհն է, այդ կկվի ճանապարհն է։ Եվ դրան հակառակ, երբ որ դու քո ասում ես այսա իմ կարմիր գիծն է, ես այս կարմիր գծերը չեմ անցնում եւ այս կարմիր գծերով իրավունքի ուժով եւ մնացած ամեն ինչով ես փնտրում եմ այն մարդկանց, այն երկրներին, այն ուժերին, ովքեր այս իմ հետ կարող են լինել դաշնակից։ Եվ այդ դեպքում դու կարող ես եւ աջ նայել, եւ ձախ նայել, եւ հյուսիս նայել, եւ հարավ նայել, բայց առանց դրա, առանց դա նշելու, առանց քո կարմիր գծերը նշելու, դու գնում ես բանակցությունների, դա բացարձակապես անիմաստ է։ Ում հետ ուզում ես գնա։ Ուզում ես Արևմուտք գնա, ուզում ես Ռուսաստան, ուզում ես Թուրքիա։ Այսինքն, այստեղ պետք է հստակ հասկանալ, սա է հիմքը ազգային ինքնության ապագայի։ Եթե դու դա ջնջում ես, դրանից հետո եթե անգամ յան ազգանուն ունես, անգամ եթե քո երկիրը Հայաստան է կոչվում, միևնույն դու վասալ ես։ Կարելի է ասել, որ այս դատական գործընթացները, որը այժմ վարում է Ադրբեջանը, դա զուգահեռ այդ գործընթացն է, որը նախապատրաստում է այդ հողը, որը այդ ստորագրելուց հետո իրեն իրավունք կտա պարտադրել Հայաստանին, ընդունել այդ իր մեղավորությունը։ Իհարկե։ Հիմա այստեղ մի հատ շատ կարևոր հարց։ Այս ամենը կարող էր այսպես չլիներ, եթե ես հարցնում եմ, արդյոք այս ամենը չէր լինի այս ընթացքով, եթե մենք ժամանակին կարողանանք եւ այսօր եւս կարողանանք բացատրել աշխարհին, գուցե չենք կարողացել բացատրել, թե ինչումն է պատճառը եղել Արցախի հարցի առաջացման, Արցախի խնդրի պատճառը։ Եթե մենք դա չենք կարողանում ապացուցել, ստացվում է, որ այո, այնինչ Բաքվում հիմա կատարվում է, այնինչ անում է Բաքուն եւ խաղաղության պայմանագիր է կնքում Հայաստանի հետ, երբ որ Հայաստանը ընդունում է, որ ինքը եղել է ագրեսոր, օկուպանտ, հա, այդ ամեն ինչը։ Եթե մենք չենք տալիս բուն, թե մենք արել ենք մեր աշխատանքը, մենք աշխարհին բացատրել ենք, թե ինչից է սկսել, որն է պատճառը, որն է բուն Արցախի այն ժամանակ Ղարաբաղի կոնֆլիկտ էր կոչվում, Ղարաբաղի կոնֆլիկտի իմաստը, թե դա ես սխալ եմ, երկուսը իրար հետ պետք չի կապել։ Այո, մենք աղճատված քաղաքական պատկերացումներ ունեցող վերնախավ ենք ունեցել քաղաքական, որը մեզ փաստորեն հենց սկզբից տարել է մի ճանապարհով, ես էլ այդ ճանապարհով մեկը գնացածներից մեկն եմ։ Ես եթե ավակ լիներ այն ժամանակ մեկը, որը այլ ձևով բացատրեր իրավիճակը, որ սա տանելու է դեպի փակուղի, մենք երևի ուրիշ ձևով պիտի ձևակերպեինք խնդիրները հենց սկզբից։ Բայց այս դասերը, որ մենք 30 տարում ունեցել ենք, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանի ներկայությունը կարող է շատ դրական դաս լինել մեր համար, մեր ժողովրդի համար, եթե մենք պատկերացնենք մի ուրիշ ժամանակ, հա, որը գալու է ուրիշ խնդիրներով արտակարգ իրավիճակի ժամանակ, ոչ թե այսօրվա արտակարգ իրավիճակ, այլ այն վաղվա, որը իդեպ գալու է, անխուսափելիորեն գալու է։ Խոսքը նրա մասին է, որ համաշխարհային այս լարումները, որոնք տիրում են թե Մերձավոր Արևելքում, թե Ռուսաստանում, շատ ավելի լուրջ արտակարգ իրավիճակներ են ստեղծելու, քան մենք այսօր ունենք։ Եվ այսօրվա մեր ժամանակը դեռ խաղաղ, որ մենք ունենք մտածելու համար, թե ինչի համար այսպիսի վիճակի ենք եկել, այսպիսի սնանկության քաղաքական եւ այդ ձևակերպելու համար մեր նոր, այսպես ասած, տեսլականը, որովհետեւ քաղաքական տեսլականի մասին է խոսքը։ Այո, դա մեզ կօգնի եւ կլինի դաս, եւ մենք շնորհակալ կլինենք ճակատագրին, որ մենք ասենք օրինակ Նիկոլ Փաշինյան ունենք այսօր, որովհետեւ դա մեզ ստիպեց, որպեսզի տեսնենք վաղվա օրը ինչպես պետք է արվի։ Բայց եթե այսօր անելիք ունենք։ Այո, ես դրա համար հետ չեմ նայում, մենք այսօրվա խնդիր ունենք, այո, բայց նաև երեկվա այդ խնդիրները, որտեղ այո, Նիկոլ Փաշինյան ծնունդ է այդ ամբողջ 30 տարվա,
որտեղ այդ ճանապարհը, որը անցել են, այո, քաղաքական աղճատված պատկերացումները, թե կարելի է, ասենք, Արցախի հարցը հայկական ընդհանուր հարցից անջատել, հա, լուծել այդ հարցը, հետո փորձել ուրիշ հարցերի անդրադառնալ։ Հիմա, երբ որ մենք հասկացել ենք, որ այդ հարցը հայկական հարցի մաս է, ընդամենը, եւ այսօր, երբ որ անգամ այսօրվա այս ղեկավարությունը, որը հրաժարվել է Արցախից եւ Արցախի հարցից, հա, ասում է ես տեսեք մեր վեճը Ադրբեջանի ու Թուրքիայի հետ ընդամենը Արցախն է, տվեցինք, էլ վեճ չկա, ուրեմն կարանք խաղաղ ապրենք։ Անգամ այդ ընդունելուց հետո պարզվում է, որ ուրիշ հարցեր ունի։ Ընդ որում ներողություն տարածքային տրամաբանության մեջ։ Այո, բայց տեսեք, որ ոչ իրավունքի։ Բայց տեսեք, որ Ադրբեջանը անգամ այդ ձևակերպումը, այսինքն ասում է, որ մեր վեճը դա չի։ Մենք ուրիշ վեճ ունենք, բացի Արցախի հարցից, ուրիշ վեճ ունենք իրար հետ, որտեղ իրենց գոյությունը առհասարակ սահմանվում է որպես հակահայի գոյություն։ Իրենց սահմանման մեջ այդ են գրել, որ իրենք այդ է, իրենց ամբողջ կրթության համակարգը եւ այլն դրա վրա է հենվում։ Եվ ասում են միայն խաղաղություն կլինի, եթե դուք ընդունեք, հա, որ դուք վասալ եք։ Դուք վասալ եք, այդ տարածքները մերն ա եղել, մեր հիմա կարող եք ապրել որպես վասալ ձեր տարածքների վրա, որոնք մեր տարածքներն են։ Այ երբ որ դա կընդունեք այդ վասալությունը, այն ժամանակ մենք ձեր հետ կնստենք, կխոսենք, թե դուք ինչպես կարող եք ապրել։ Բայց ոչ որպես ինքնիշխան, որովհետև ես պիտի թելադրեմ, թե քո սահմանադրության որ հոդվածը ինչպես պիտի լինի, խոսքը ադրբեջանցու մասին է։ Այսինքն, երբ որ մենք հասկացանք, որ այսպիսի էգզիստենցիալ գոյաբանական խնդիր է մեր առաջ դրված, Արցախի հարց չի միայն դրված, այլ դրված է մեր լինել չլինելու հարցը, այն ժամանակ պիտի հաջորդը որոշի, ինքը պատրաստ է այդ լինել չլինելու համար, այսպես ասած, կանգնելու, թե պատրաստ է որտեղ հաց ընդեղ կաց ուրեմն բանով շարժվել է։ Հայ ժողովուրդ եք ասում, հայ ժողովուրդը պետք է ընդունի, այո, բայց գուցե ես էլի սխալ եմ, դուք կարող եք շտկել, հայ ժողովուրդը ինքնաբուխ, ճիշտ է, ինքնակազմակերպման պահեր կա, հիմա գալիս ենք վերնախավի մասին է խոսքը։ Վերնախավ ասելով այստեղ եւս վերապահում երկու տարբերակ վերնախավ ասելով դուք նկատի ունեք իշխանական վերնախավ, երկրորդը այնուամենայնիվ քաղաքական միտք ունեցող վերնախավի մասին է խոսքը։ Ոչ միայն միտք ունեցող, այլև կամք ունեցող, որովհետև դու կարող ես ունենալ իշխանություն, բայց կարող է կամք չունենաս, կարող է ունենաս փող, կամք չունենաս, կարող է ունենաս եւ այն եւ կամք ունենաս։ Այսինքն կամքի ունենալը այստեղ անհրաժեշտ բան է եւ այդ երկուսը լինի եւ միտք եւ կամք։ Եւ երրորդ բաղադրիչը պետք է երրորդ բանն էլ կա։ Երրորդը իմս ուրիշն է, գուցե ձերը չորրորդը լինի։ Երրորդն էլ վերադառնանք նրան, որ ասացիք, ժողովուրդը պետք է լինի, մեր ժողովուրդը սովոր է հավատալ եւ գնալ ինչ որ մեկի հետևից։ Այ երրորդը ես ասում եմ պետք է վստահություն նշնչի եւ վայելի այդ հեղինակությունը ժողովրդի է, որը նույն բանի մասին, որը արժեքներն են։ Որովհետեւ առանց այդ արժեքների միտքը դառնում է անգամ չարիքի գործիք, հա, սատանայի գործիք կարող է լինել, սատանան շատ խելոք է։ Եթե կամք չունես, դու դառնում ես կկու, եւ եթե սիրտ արժեքներ չունի, արժեքները անհրաժեշտ մաս են, եւ վստահությունը ժողովրդի ոչ այնքան մտքով է լինելու, որովհետեւ ցավոք սրտի մեր այսօր ընդհանուր զանգվածային մտածողության մտավոր մակարդակը այն թույլ չի տալիս դա։ Խեղում են, որովհետև այո, խեղված խեղում են, չեմ ասում խեղված է, ասում եմ ընդհանուր անընդհատ խեղում են, որովհետև մենք կարող ենք մասսայաբար, ասենք, թուրքական երաժշտություն լսել, ուրախանալ դրանից եւ այլն։ Խեղված, այո, մասսայական գիտակցություն է, բայց այդ նույն խեղված գիտակցության մեջ կա սիրտ, արժեքներ հենց ժողովրդի մեջ, որտեվ ժողովրդի մեջ այդ արժեքները ժողովրդական ձևով գոյություն ունեն։ Հիմա խնդիրն է, որ երբ որ այդ վերնախավ ասածը կունենա նաև արժեքներ, հա, այդ վստահությունը կստանա առանց անգամ անհրաժեշտ մտքի, որովհետև սրտով կզգան, որ այդ նոր իշխանություն եկողը ունի սիրտ, ունի ուրեմն արժեքներ։ Այսպես
Հիմա ամենակարևորն է, այստեղ մեր զրույցը բավականին դրական է արդեն ստացվում, որովհետև մենք ոնց որ թե լուծումը, հույսը կամ այն, ինչպես են ասում, թունելի վերջում լույսը համենայն դեպս ասացինք, որ այնտեղ պետք է լույս լինի։ Մենք ուրվագծեցինք, որ պետք է լինի այդ տանող ուժը։ Հիմա այն ձեր ձևակերպումը, որ պետք է միավորել ուժերը, մենք նայեցինք ընդհանուրի մեջ, դուք ասացիք համաշխարհային խնդիրների դեպքում ուժերը միավորում ենք, հիմա եկեք տեսնենք այստեղ մենք տնային աշխատանք ունենք անելու։ Անկասկած։ Այդ տնային աշխատանքի մեջ նաև կամ նա պետք է ծնվի այդ մեկը, ով կրում է ձեր ասած եւ կամ մեկի մասին չի խոսքը։ Այո, սա մի դրա համար ես մասին չի ուժերի խոսքը, համախմբման կոնտեքստում եմ դա ասում։ Հիմա եկեք տեսնենք, դա մի քաղաքական ուժ է, որը էլի համախմբման արդյունք է քաղաքական ուժը, կամ քաղաքական ուժերի համախմբում։ Մենք վաղուց ենք խոսում Հայաստանում, մենք չէ, բոլորս, որ այո, եկել է պահը, որ ինչ որ մեկը պետք է այդ ջահը վերցնի, ժողովուրդը նրա հետևից գնա, լիդերի մասին է խոսքը։ Մենք ունենք լիդերի կարիք, թե մենք ունենք քաղաքական մտքի կարիք, քաղաքական միավորի կարիք, քաղաքական միավորված ուժերի կարիք, ինչի կարիք ունենք եւ ինչի հնարավորություն ունենք, ինչ ենք տեսնում, որ արդեն դրա հույսը կա։ Ես արդեն ասացի, որ մենք մտել ենք մի նոր դարաշրջան եւ շատ արագ ենք այդ դարաշրջանը շատ արագ է գալիս զուտ տնտեսական տեխնոլոգիական իմաստով ես սա օրինակի վրա բերեմ տեսեք Իլոն Մասկը խոսեց մի քանի օր առաջ նրա մասին որ 2040 թվականին ավելի շատ ռոբոտներ են լինելու քան մարդ այսինքն մենք 15 տարվա մասին ենք խոսում արհեստական բանականության արագությունը իր աճի եւ գնի եւ այլի ու աննախադեպ արագություն ունի, այսինքն արագությունը, որով փոփոխվում են այդ ռոբոտների, այսպես ասած, ուղեղը, հա, այսպես ասեմ, այն արագ, դա ազդելու է թե զենքերի նոր տեսակների վրա, պատերազմների վրա, հենց պատերազմների, այն ինչ որ տեսնում ենք, դրանք ծաղիկներ են ընդամենը։ Դա վերաբերելու է տնտեսության, էներգետիկային, դա մեր պատկերացումները աշխատանքի մասին առաջիկա 10 տարվա ընթացքում 50 տարվա փոփոխությունների չափ փոփոխություններ են սպասվում աշխարհում։ Այդ փոթորկալի փոփոխությունների մեջ չի կարող Հայաստանում լինել ավանդական 30 տարվում ձևավորված քաղաքական դաշտը։ Այդ քաղաքական դաշտից ոչինչ չի, փլատակներ կմնան, որովհետև լրիվ նոր իրավիճակներ են առաջանալու։ Դրա համար նոր ձևավորվող ուժերի մասին է խոսքը գնում։ Այսինքն նոր քաղաքական իրավիճակի մասին է, որը արտակարգ իրավիճակում է ձևավորվելու։ Եվ արդեն, ասենք, այն ժողովրդի մեջ, մեր ժողովուրդը ունի այդ հնարավորությունը։ Տեսեք, լավատեսական բաներ, որ ասում եք, լսվում է, լավատեսության համար աչքեր պետք է ունենաս, որպեսզի տեսնես։ Ամբողջ այս կենտրոնական Ասիա, հարավային Կովկաս տարածաշրջանում բարձրագույն նորագույն տեխնոլոգիաների, արհեստական բանականության, որևիցե այդպիսի ինֆորմացիոն տեխնոլոգիաների ասպարեզի ինվեստիցիաների 70%-ը ներառյալ Ղազախստան, Ուզբեկիստան, Ադրբեջան, այդ հարուստ երկրները, չէ, Հայաստանում է։ Մենք միակ երկիրն ենք այս տարածաշրջանում, որ կարողացել ենք էկոսիստեմ ստեղծել բարձրագույն տեխնոլոգիաների եւ ինֆորմացիոն տեխնոլոգիաների, որ երևույթ է, այսինքն մեր ժողովուրդը այդ պոտենցիալը ունեցող ժողովուրդն է։ Տարեկան հասել է 1 բիլիոն դոլարի, 1 միլիարդ դոլարի ինվեստիցիաներ արվում Հայաստանի մեջ, հասկանում եք։ Բայց այս սրա փաթեթավորողը եւ ներկայացնողն ու հասկացողը քաղաքական վերնախավում չկա։ Ուրեմն հենց այդ ոլորտի մեջից այն ուժերը, որոնք հաջողել են, նրանք շատ մեծ դերակատարում կարող են ստանալ, բայց նրանց քաղաքական աճի խնդիրը կա։ Բացի բիզնես հավակնություններից, որը կարողացել են ցույց տալ, որ Հայաստանում կարող են ընկերություններ լինել, որ կարող են հավակնել 100 միլիոն դոլարի ներդրման, հետո 600 միլիոն դոլարի ներդրման։ Սրանք փաստեր են, որ եղել են Հայաստանում, կա, բայց ով է այդ ամեն ինչը նկատում։ Եվ վաղվա աշխարհը, որը ձևավորվելու է, այդ ենթակառուցվածքների վրա է ձևավորվելու։ Ոչ միայն ճանապարհների, այլև որտեվ այդ նույն չինական ճանապարհը դա միայն ճանապարհ չի մետաքսի, հա նոր։
դա նոր ենթակառուցվածքների ճանապարհ է։ Եթե դրա փոխարեն լինի եվրոպական ճանապարհը, որը հիմա Ուրսուլա ֆոն դեր Լայնը Տաշկենտում, ասենք, քննարկեց, չէ, եւ ասաց, որ իրենց Սամարգանդում ներողություն, որ պիտի բան արեն, իրենք կառուցեն այդ ենթակառուցվածքները, կամ թե երրորդ մի ինչ-որ ծրագիր, կապ չունի, բոլոր այդ ծրագրերը պիտի ունենան այսպիսի հատկություններ, իրենք ենթակառուցվածքային պիտի լինեն, ոչ թե տրանսպորտային, ինչպես որ ներկայացվում է Հայաստան, որպես տրանսպորտային խաչմերուկ։ Լավ, Հայաստանը ոչ թե տրանսպորտային խաչմերուկ պիտի լինի, այլ պիտի տարածաշրջանի այդ նորարարությունների տեխնոլոգիական տրանսֆերի կենտրոն պիտի լինի։ Այն դեպքում դու եւ ֆունկցիա ես ձեռք բերում տարածաշրջանում ու կապ չունի միայն փոքրիստոնյա կամ իսլամ լինելը հարևանների, դու խնդիր ես վերցնում քո վրա, ու այդ խնդիրը սկսում ես լուծել, ու բոլորը ընդունում են, որ դու լավ ես լուծում, ուրեմն այո, դու լուծիր այդ խնդիրը։ Սա շատ ավելի մեծ փոփոխություններ են։ Այն ուժերը, ովքեր, ելի եմ ասում, Տրամպի առաջին ընտրության ժամանակ չկային իր կողքին, իսկ հիմա կան, հենց այդ ուժերն են, որոնք, ասենք, սիլիկոնային հովտում են գտնվում, որոնք նոր փողերն են ամերիկյան, նոր տեխնոլոգիաներն են, եւ դրա հետ նոր, այսպես ասած, գաղափարախոսություն ունեն աշխարհի կառավարման հետ կապված։ Դա հյուսիսում չի։ Հյուսիսում չկա այդպիսի գաղափարներ։ Հյուսիսում բացի խորհրդային միության վերականգնման ապուշագույն գաղափարից, որը անհնար գաղափար է, ուրիշ գաղափար չկա, որ մենք գնանք հյուսիս ու բանակցենք, չկա այդ ուժը չի երևում հյուսիսում։ Իրենք խոսում են հնոտից, ինչպես որ Էրդողանն է խոսում հնոտից, հա, իր խալիֆաթը վերականգնելու, հա, իսլամական։ Այս երկու ուժերն էլ մերժվելու են, որտեղ իրենք չունեն ապագայի պատկերացումներ։ Մնացած մրցակցող պրոյեկտների մեջ Հայաստանը պիտի կարողանա գտնի այն ուժերին, որոնց հետ ինքը իր դերակատարումը տարածաշրջանային վերականգնի եւ դրա հիման վրա իր ինքնիշխանությունը պահի։ Դուք փաստորեն ցույց եք տալիս, որ կա այդ պոտենցիալը, այդ ներուժը Հայաստանը ունի։ Այո։ Եզակի բացառիկ ներուժ, որը պետք չի ապացուցել։ Հայաստանը 61 թվականին արդեն ուներ արհեստական բանականության ինստիտուտ։ Մի ամբողջ գիտահետազոտական ինստիտուտ, որը զբաղվում էր արհեստական բանականությամբ։ Ուղղակի իր անունը կոչվում էր Ակադեմիայի հաշվողական կենտրոն, որը հիմնադրել է Մերգելյանը։ Դուք պատկերացնում եք ինչ տրադիցիա ունենք մենք այդ ամեն ինչի, բայց այսօրվա այսպես ասած դուրս պրծուկները, որոնք այսօր իշխանության են, գիտեն դրա մասին կամ պատկերացում ունեն, թե ոնց փաթեթավորել Հայաստանը աշխարհի հետ խոսակցությունների մեջ։ Բայց մենք խոսեցինք, որ ոչ միայն իշխանական էլիտա, կարելի է ասել էլիտան ոչ միայն իշխանություն նկատի ունենալով, այլ նաև էլիտան կարող է լինել քաղաքական որևիցե ուժ, քաղաքական միտք ունեցող մարդկանց համախումբ։ Այդ երեքը իրար հետ պետք է լինեն, ես ասացի, միտքը, կամքը եւ սիրտը։ Այդ երեքը եթե կան, ապա այդ էլիտան կձևավորվի։ Եթե դուք լինելով ազգային ժողովրդական բևեռի խորհրդի անդամ այս մասին խոսում եք, նշանակում է դուք ձեր շրջապատ, ձեր խորհրդի նիստերի ժամանակ եւս խոսում եք։ Եվ ոչ միայն մեր խորհրդի նիստերի, այլ մեր բանակցությունների ժամանակ ենք խոսում տարբեր ուժերի, թե ներհայաստանյան, թե Սփյուռքի եւ թե ոչ հայ մեր լոբիստական գործունեությունը, որը գիտեք ունի իր թևերը թե Միացյալ Նահանգներում, թե Եվրոպայում, թե Մեծ Բրիտանիայում։ Ոստի ինչ մի քայլ առաջ, ինչ քայլերի մասին կարող ենք խոսել։ Այն ինչ որ ես ասացի, մեր գործունեությունը բաց է, մեր գործունեության ընթացքում մենք համագործակցում ենք բոլոր այն ուժերի հետ, որոնք այս սկզբունքների հետ կարող են համաձայնվել։ Մենք ուրիշ սկզբունքներ չենք դնում, հատուկ նոր ինչ-որ սկզբունքներ չենք դնում։ Սա այն տեսլականն է, որը ունի բևեռը, եւ այդ բևեռը դրա այդ պատկերացումներով քննարկումներ է անում թե Հայաստանի, թե Սփյուռքի, թե օտար ուժերի հետ։ Այսինքն դուք տեսնում եք, որ տնտեսական է կոչվում դա երևի թե, բայց ինչպես կարելի ասել, տնտեսական զարգացում ապահովող այդ նոր ճյուղը տնտեսատեխնոլոգիական շնորհակալություն այդ կամ գիտա տեխնոլոգիական, հա, դա լինի հենքը այսօրվա աշխարհում փաստորեն նոր 4-րդ, երբեմն 5-րդ են ասում, 6-րդ են ասում, նայած ինչպես են հաշվում, բայց 4-րդ արդյունաբերական հեղափոխությունն է տեղի ունենում, որը այս նոր տեխնոլոգիաների հիման վրա մեր պատկերացումները արտադրության, տնտեսության,
աշխատանքի մասին կտրուկ փոխվում են, կտրուկ։ Եվ դա կարող է լինել այն հիմքը, ազդակը, այո, այն այն հիմքը, հենքը, որի վրա Հայաստանը նոր դերակատարում կարող է ստանձնել ոչ միայն երկրի ներսում, այլև տարածաշրջանում։ Եվ եթե Փաշինյանը նայում է շուրջը եւ չի տեսնում կադրեր, այո, սա ուրիշ կադրեր են։ իր կուրության կամ հավկուրության կամ ավելի վատ, որովհետեւ երրորդ աչք էլ երբեմն կույր մարդիկ երրորդ աչքով ավելի շատ են տեսնում։ Այստեղ այդ տեսակից է գալիս, որ ինքը չի տեսնում։ Ես կասեի շատ ցածր տեսակից է գալիս, որ ինքը չի կարողանում տեսնել իր ժողովրդի հնարավորությունները։ Կամ նա փնտրում է ոչ թե ժողովրդի մեջ, այլ իրեն շրջապատող ինչ-որ նեղ շրջանակում գուցե։ Իր ոչ բարոյական, ոչ մտավոր հատկանիշներով ինքը, նորից եմ ասում, ինքը որպես կրկեսի մաս կարող է ընդունվել, բայց ոչ որպես պալատի ներկայացուցիչ։ Եվ սկսենք որպես ավարտ, մենք ամենասկզբում ես ձեզ հարցրեցի ինչ հաղորդումը ինչ է անում այսօր ազգային ժողովրդարական բևեռը եւ Այն ինչ որ ասեցի, ես պատմեցի, հենց էդ էլ անում է, այսինքն ոչ մի ավել բան ձեզ չունեմ ասելու, որովհետեւ ես փաստորեն թվարկեցի այն ամեն ինչը, թե մտավոր, թե արժեքային, թե կամային, որով մենք զբաղվում ենք։ Ժամանակը կարճ է, այսինքն դե ժամանակի խնդիր բոլորն էլ ունեն, դուք այդ ժամանակը զգում եք, որ արագացնել է պետք եւ արդյունքը որն է 26 թվականի ընտրություններն են ձեր ինչ որ կետեք նշել այնտեղ, թե արդյունքը դրա հետ չէ, հենց դա է իմ հարցը, որովհետեւ իրադարձություններին պետք է ճիշտ արձագանքել, այն ինչ որ տեղի է ունենում, երբեք չկապել ժամանակի հետ, այլ կապել ինչ որ կոնկրետ ժամանակի, այսինքն ասել դա կլինի 26 թվականին, ոչ, դա կարող է լինի շատ արագ։ Խնդիրները ցավոք սրտի մենք միշտ մտածում ենք, այ դեպքեր եղան, մենք պատրաստ չէինք եւ այլն։ Այդպես չի, այս տարիների ընթացքում մենք աշխատել ենք, տարիների ընթացքում արձանագրել ենք, որ գոյություն ունի ուրիշ Հայաստան, գոյություն ունի ուրիշ քաղաքական պատկերացումներ։ Այդ քաղաքական պատկերացումները, եթե դեռ չի հաջողվել ժողովրդի մեծամասնությունը, որ ընդունի, դա չի նշանակում, որ վաղը մեր ժողովուրդը պատրաստ չի լինելու ընդունել կախված այն վիճակից արտակարգ, որի մասին ես ասեցի, որտեղ այն ինչ որ մենք տեսնում ենք հյուսիսում, հարավում, արևմուտքում, Թուրքիայում էլ հիմա սկսվեց։ Այսինքն այդ փոթորիկները ժամանակն է այդպեսին եւ այդ արտակարգ իրավիճակին համապատասխան արտակարգ կառավարում պիտի լինի Հայաստանին եւ այն ուժերը, ովքեր պատրաստ են այդ բեռը ստանձնելու այդ ժամանակի համար, պիտի պատրաստվեն դրան։ Դուք պատրաստ եք ես ասեցի, որ դրանով ենք զբաղված։ Ես մեր ամբողջ գործունեությունն ու ժամանակը տրամադրվում է հասկանալուն այդ նոր իրավիճակին, որը գալիս է։ Որը դուք ասում եք, այսպես գեղեցիկ անբավ գորգոր չլինի, բայց լուծումը կա, դուռը կա, դուք գիտեք որն է այդ դուռը եւ փորձում եք մոտենալ այդ մացառները դեպի այդ դուռը տանող մացառներն եք քանդում մաքրում դուք։ Գիտեք ինչ, երբ որ եթե հիշացնեմ այդ բանը, էլի պատկերը, Մուսա Լեռան պայքարող ժողովուրդը, չէ, դրոշ ուներ, այդ դրոշով, եթե դրոշը չդներ, ապա իրեն չէին էլ նկատի, չէ։ Ուրեմն պայքարելը անհրաժեշտ պայման է, բայց դու նաև պետք է կարողանաս քեզ ներկայացնես ներքին պայքարը զուգահեռ, կարողանաս ներկայացնել, որ քեզ նկատեն եւ որովհետեւ նորից եմ ասում, սա կլիմայական փոփոխություն է, սա մենակ հայ ժողովրդի խնդիրը չի, այստեղ մեծ փոփոխություն են, եւ այն բոլոր ուժերը, ովքեր ունեն ընդհանուր շահեր մեր այս արժեքների հետ ընդհանուր արժեքներ, մենք պիտի կարողանանք դուրս գալ միացյալ ուժերով։ Ես շատ շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար, պարոն Շուքազյան, շնորհակալություն, որ ընդունել եք հրավերը մեկ անգամ եւս, սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն նաեւ ձեզ, եթե մեզ հետ եք, առավելապես շնորհակալություն ազգային ժողովրդարական բևեռի խորհրդի անդամ Գարեգին Շուքազյանն էր մեր զրուցակից այսօր, զրուցվար մեր Գայանե Առաքելյանը, բարին ձեզ։